Ներկա պահին պարապում եմ մաթեմատիկա և տրամաբանություն։ Ուզում եմ 4 պլյուս 1 ծրագրով ընդունվել համալսարան և իմ ուսումը շարունակել։ 4 պլյուս 1 ծրագիրը հայերիս համար շատ օգտակար է, քանի որ մենք այնտեղ 1 տարի սովորում ենք վրացերեն լեզուն և ավելի լավ ենք տիրապետում վրացերենին։ Շատ եմ անհանգստանում քննությունների համար և հույս ունեմ, որ մինչև քննությունները նորմալ կպարապեմ և կարողանամ հանձնել լավ քննություններս։ Ես ոչ միայն գրքերով եմ պարապում, նաև հատուկ կայքեջեր կան, որտեղ մենք կարող ենք բացել անցած տարվա տեստերը և այնտեղից մենք կարողանանք լուծել վարժություններ և պատրաստվել քննությունների։ Ավարտելուց հետո երիտասարդները մեր մոտ չեն կարողանում գտնել աշխատանք, քանի որ աշխատատեղերը քիչ են։ Եվ ես հույս ունեմ, որ իմ սովորելուց հետո, այսինքն 4 տարի հետո, կարողանամ գտնել աշխատանք և աշխատատեղներ կբացվեն մեզ համար։ Տոլպերտած սամկութղեր շի ռոմելիս պերտի սիգրծե 5 սանցիմետրիա, խոլը պուծե 6 սանցիմետրիա, չախազուլիա ռոմբի։ Когда создали программу, студентов было очень мало, так как они, во-первых, боялись поступать в Грузию, в Тбилиси, в вузы, и, во-вторых, у них был комплекс языков. Но сейчас уже с каждым годом все больше и больше студентов поступают, и это очень радует. Не хватает мест работы, а то остальное все нормально. Тут нету перспектив, тут нету, как сказать, выбора работы, направлений мало. Но в Тбилиси побольше, потому и студенты там в основном хотят остаться в Тбилиси. Диплом 5, братцы, где нам 5, Иркус. Պարտադիր կարտով պետք է չեղավ ժշկունանան գործություն ես։ Պինսյաները ճամպեն բանի երիտասարդներին դեղ կել են է, տարդրով է պասվին է, ճանապարհ մենակ է պայմաններում, ինչ ինչ կար։ Կամ տեղոր կերթություն անհրաժեշտ է, բայց կա տեղոր կերթություն չունեցող մարդը ավելի լավ աշխատանք ունի, ավելի լավ կապրի, քան կերթություն ունեցող դիպլոմավոր մարդը։ 5 տարի սորվի, տանջվի, փողը ծախսի, ծնողներուն ծախսի տակ կցեգե, բայց աշխատատեղ չկա։ Ուրեն է, զավոտ կան է, ապրիկա կազակ ճատ, չկա, որջին չկա, ռոնը մարն է, պետքի պես։ Հաբոտ ու կաքտակավոյ նայցի նի լիղկո, պատամոշտը ռաբոչի մստա ուժե եստ, ի ռաբոտնի կանիշնի ժը տոժը, ա տակ, մորդն սելսկիմ խազյայսին զանիմացի բիզնես ատկրեցի, վսյո։